Slim Production-ը ներկայացնում է։ Երորդ դարի ամենահայտնի գանգստերներից մեկը Ալ Կապոնը, Չիկագոյի ամենահայտնի բանդայի ղեկավարը, նրանք ընկել էին գանգստերների թակավոր մականունը, համաշխարհային կրիմինալ պատմության մեջ ամենահայտնիներից մեկը, խաղատներ, հյուրանոցներ, բարեր, նարկո բիզնես, պորնո բիզնես և այլ շատ ոչ օրինական կապիտալի տեր և տիրակալ։ Սկսենք ամենասկզբից։ Կապոնեի ծնողները Նեապոլից էին։ 1894 թվականին Կապոնեի ծնողները գաղթում են Միացյալ Նահանգներ և հաստատվում են Բրուքլինում։ Կապոնեն ամենամեծ երեխաներ ընտանիքի։ Փոքր ժամանակից Կապոնեն աչքի էր ընկնում անհատականությամբ և ագրեսիվ պավասկով։ Երիտասարդ հասակում աշխատանքի անցնում իր բարեկամի և մեծ կրիմինալ կյանքով ապրող Տորոյի մոտ։ Եվ իր հավատարմությամբ շատ շուտով դառնում է Տորոյի աջ ձեռքը։ Հետագայում Տորոյի վրա մի քանի հարձակումները և հրազենային վիրավորում ստանալը ստիպեցին կրիմինալի աշխարից հեռանալ Ալ Կապոնեի բարեկամին։ Տորոն 16-ամյա Ալ Կապոնեին հանձնարարում է զբաղեցնել իր տեղը և վերահասկել ամբողջ բիզնեսը։ Այդ ժամանակահատվածում Տորոն իր ձեռքի տակ ուներ մոտ 1000 մարդ, որոնք զինված էին և կատարում էին բոսի հրամանները։ Տորոյի կրիմինալ բանդան մեկ շաբաթում նրանց տարբեր քաղաքներից և գյուղերից հավաքում էր մոտ $300,000, որը և մուտքագրվում էր Տորոյի անձնական բյուջեում։ Ալ Կապոնեն այնքան խորացավ մաֆիայի կլանի զարգացման հարցով, որ շատ շուտով կրիմինալ բանդայի տարեկան բյուջեն կազմեց մոտ $16 միլիոն։ Ալ Կապոնեն սիրում էր ճոխ ապրելակերպ և մի քանի ճոխ տներ գնեց Ֆլորիդայում և Չիկագոյում, իսկ այդ տները հերթապահում էին Կապոնեի մի քանի զինված բանդաները։ Ալ Կապոնեին 10-ից ավելի զինված թիկնապաներ էին շրջապատում, նրա հետ լինելով ամենուր։ Կապոնեի այցելությունները տարբեր քաղաքներ լինում էին հետաքրքիր դրվագներով։ Ամենաթանկ հյուրանոցներում իր և թիկնապաների համար պատվիրում էր միանգամից 15 սենյակ։ Ալ Կապոնեն մեծ բիլիարդի սիրահար էր։ Նա ամենուր էր խաղում բիլիարդ։ Նույնիսկ երիտասարդ տարիքում հաղթել է Բրուքլինի բիլիարդի առաջնությունը։ Իր հայտնի ձախ հայտի սպինն ստացել էր հայտնի կրիմինալ Ֆրենկ Գոլուչիոյի հետ կռվի ժամանակ։ Կռիվը սկսվել էր նրանից, որ Ալ Կապոնեն հայոյել էր Ֆրենկի կնոջը և աղջկան, իսկ Ֆրենկը դանակով հարվածել էր Կապոնեի դեմքին։ Այս պատմությունից հետո Կապոնեին անվանում էին Սպիով դեմքը։ Նրան մինչ այդ նաև կոչում էին Մեծ Ալ։ Ալ Կապոնեն հետագայում արդեն կասկածվում էր միլիոնավոր դոլարների լվացման գործում, որոնք ստացվել էին ոչ օրինական ճանապարով։ Չնայած նրան, որ Չիկագոն Ալ Կապոնեի օրոք դարձել էր բանդաների պատերազմի քաղաք, Չիկագոյի հասարակ ժողովուրդը նրան պարզապես պաշտում էր, քանի որ Ալ Կապոնեն զբաղվում էր բարեգործությամբ։ Նա ֆինանսավորում էր մի քանի ծերանոցների և մանկատների հագուստի, կերակուրի ապահովման հարցերով։ Ալ Կապոնեն հետագայում իր ձեռքի տակ վերցրեց մարմնավաճառների բիզնեսը,
որը ընդլայնվում էր Չիկագոյի սահմաններից դուրս։ Չնայած բոլոր այս անօրինական գործողություններին, Կապոնեի ընկերությունը գրանցված էր որպես կահույքի արտադրամաս։ Կապոնեի կապերը այնքան մեծ էին թե ոստիկանության շրջանակներում և թե դատաիրավաբանական համակարգում, որ նրան ձերբակալելը կարծես թե անհնար էր դարձել։ Չնայած այս ամենին, 30-ականների սկզբին ԱՄՆ-ի իշխանություններին հաջողվել ձերբակալել Ալ Կապոնեին։ Ալ Կապոնեն ձերբակալվեց և իր կալանքը կրեց Միացյալ Նահանգների ամենասարսափելի բանդերից մեկում՝ Ալկատրասում։ Ալ Կապոնեի համար այնտեղ հեշի եղել, շատերը ասում են, որ մեծ Ալը նույնիսկ մաքրում էր բանդի հատակները։ Ալկատրասում կալանավորների բողոքի ակցիայի ժամանակ Ալ Կապոնեին դանակով հարվածում են, որը նրան բերում է հիշողության կորստի։ 1939 թվականին Կապոնեն ստանում է ինսուլտ, և այդ պատճառով նրան ժամկետից շուտ ազատ են արձակում։ Ալ Կապոնեն իր փառահեղ կրիմինալի գագաթին հասել էր տասնյակ մարդկանց սպանելով, որոնք ոչ միայն կրիմինալ աշխարհի ամենահայտնի դեմքերն էին, այլ նաև սենատորներ, ոստիկաններ, փաստաբաններ, լրագրողներ և այլն։ Կապոնեի ավտոշարասյունը զինված էր ամենավերջին զինամթերքով, ինքնաձիգերից մինչև նռնակներ և գնդացիրներ։ Յուրաքանչյուր թիկնապակրում էր իր վրա մի քանի զենքեր և դանակներ։ Կապոնեն հենց ինքը իր վրա ուներ 3-ից ավել ատրճանակներ։ Կապոնեի մեքենան համարվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենաանխոցելի զրահապատ մեքենա։ Նույնիսկ ԱՄՆ նախագահ Ռուզվելտը 1933 թվականին Չիկագո այցի ժամանակ Կապոնեի կադիլակով է շրջել քաղաքում։ Ալֆոնսո Կապոնեն մահացել է հունվարի 25-ին 1947 թվականին, ստանալով ինֆարկտ։